Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք քննարկում ենք կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրությունը, թեկնածությունը. Իհարկե հասկանալի է, որ այս ելույթները, որոնց համար նախատեսված է 10 րոպե ժամանակ, հարմար է, հնարավորություն է խոսելու կուտակված մնացած հարցերի մասին, բայց եկեք մի քիչ ուրիշ տեսանկյունից դրան նայենք։ Օրինակ, կարծիք հնչեց, որ 2020 թվականին մեր տնտեսական անկումը, որը ավելի մեծ էր, քան հարևան կամ տարածաշրջանի երկրներում, պայմանավորված էր այն հանգամանքով, որտեղ մենք ունեինք կառավարման ձախողումներ, այսինքն մեր մեղավորություններ։ Ու ընթացքում էլի, երբ տարբեր խնդիրների մասին խոսում ենք, ասում ենք, դուք մեղավոր եք գնաճի համար, դուք մեղավոր եք սոցիալական խնդիրների համար, այսինքն բոլորը մեղավոր են, բոլոր ինստիտուտները մեղավոր են։ Բայց հիմա եկեք մի հատ մենք մեր աշխատանքին նայենք։ Մենք քննարկում ենք կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրություն, քանի բովանդակային ելույթ եղավ, քանի մասնագիտական հարց եղավ, ինչի՞ մեր թեկնածուին չքրքրեցիք մասնագիտական հարցերով, ինչու վերլուծության չենթարկեցի կենտրոնական բանկի քաղաքականությունը, խնդիրները, անելիքները, քանիս եք ծանոթացել կենտրոնական բանկի հաշվետվություններին վերջի շրջանի վճարային հաշվեկշին, մնացած ցուցանիշներին։ Ես գիտեք, ես համեմատաբար կարճ այն պատգամավորական փորձես, բայց ես 3 տարվա ընթացքում մի բան եմ սովորել, որ չեմ գալիս ես ամբյոն ընդդիմադիր գործընկերներին որևէ բան համոզելու համար, որովհետև դա անհնար է, ու կարծում իրանք էլ հույս չունեն, որ մեզ հակառակում կհամոզեմ ինչ-որ բանում, եթե մենք համոզված ենք, որ ճիշտ ենք։ Ուղղակի երբեմն խոսելու անհրաժեշտությունը գալիս է նրանից, որ որոշ հարցերի պատասխաններ տրվեն ոչ թե ձեզ համոզելու համար, այլ մեր հայրենակիցների ավելի ամբողջական տեղեկատվություն տալու համար։ Դրա համար մի քանի հնչած մտքերի կանդրադառնամ։ Մենք հենց այդ առաջինից էլ սկսենք, հա, 2020 թվականին ինչ էր Հայաստանի տնտեսական անկումը ավելի բարձր, քան մյուս երկրներում։ Պարոն Ավետիսյան, դուք ասում եք, դա կառավարման ձախողում է։ Իհարկե, կառավարման խնդիրներ եղել են ու միշտ կլինեն, անթերի կառավարում չի լինում, բայց երկու չափազանց կարևոր պատճառ կար։ Պատճառներից մեկը բազային էֆեկտներ, այսինքն նախորդ տարվա բարձր տնտեսական աճը, և երկրորդը այդ հակաճգնաժամային միջոցառումները, որոնք որ մենք մշակում ենք և իրականացնում ենք, դրանք լիարժեք արդյունավետ չէին, որովհետև պարզվեց, որ մեր ինստիտուտները հիմքից փտած են։ Մենք իսկի մեր քաղաքացիներին չենք ճանաչում, այսինքն այն համակարգերը, որ կան, փարոս, չգիտեմ, դուք այդ համակարգերին ավելի լավ ծանոթ կլինեք, տարբեր տվյալների բազաներ, մենք կույր աչքերով հակաճգնաժամային քաղաքականություն ենք իրականացել։ Եթեև պարզվել է, որ այդ 20 կամ 25 000 դրամ օգնությունը, որ մենք փորձել ենք տալ անապահովներին, ստացել են մարդիկ, որոնք, ասենք, բանկում կարող է մի քանի 100 000 դոլարի ավանդ ունենային։ Ինչի համար է այդպես եղել։ Որովհետև եթե մենք այդքան ռեսուրս ծախսենք, մինչև ճշտենք թիրախային այդ օգնությունը ու մեր հասնում, կարող է մի 2 տարի անցնել, ճգնաժամել անցնել։ Գնաճի հետ կապված, ասում եք, եթե այս տարի էլ չհաջողվի գնաճը թիրախային միջակայքում պահել, կենտրոնական բանկը ինչ է անելու։ Կենտրոնական բանկը մշտապես իր գործունեությունը իրականացնում է, ու դուք լավ գիտեք, որ 3 տարվա հորիզոն կա, այսինքն 3 տարվա ընթացքում պետք է հետ գան, վերջին տարինա շատ լավ, բայց մի բան էլ ասեմ, դուք շատ լավ գիտեք, որպես տնտեսագետ, որ գնաճի վրա շատ մեծ ազդեցություն են նաև սպասումները գնաճային, ու մենք էլ մեր հանրային խոսքով կարող ենք շատ լավ նպաստել, որ գնաճային սպասումները ակտիվանան, գնաճն էլ ակտիվանա, դրա համար խնդրում եմ ես առումով գոնե այդ ուղղությամբ իրար հետ միասին գնանք առաջ։ Պարոն Մինասյանը խոսում էր տնտեսական աճի պոտենցիալից, հողերից, հացահատիկից, նախ ուզում եմ ասել, որ հացահատիկը սպառողական զամբյուղի այդ գների, սպառողական գների ինդեքսի մեջ այդքան մեծ կշիռ չունի, պարոն Մինասյան, եթե կարիք լինի, կարող ենք իրար հետ մանրամասն նայել։ Ուղղակի ինքը, հա, կարևոր
ստրատեգիական ապրանքա, բայց ինքը իր տեսակարար կշրով սպառողական զամբյուղի մեջ շատ փոքր կշիռ ունի, իսկ գնաճի մեջ կարող է 0.5%-ային կետի հասնի կամ չհասնի, եթե այդտեղ թանկացում լինի։ Ասում եք, հողեր տվել եք, բայց ինչի հաշվին է տնտեսական աճի պոտենցիալը վերականգնելու կապիտալ ծախսերի հաջորդ տարվա համար, այսինքն այս 2022 թվականի համար մենք աննախադեպ ծավալի կապիտալ ծախսեր ենք նախատեսել։ Քննադատություններ հնչում, թե կապիտալ ծախսերը չեն կատարվում, ես ուզում եմ տեղեկացնել, որ 2021 թվականի կապիտալ ծախսերը հաստատված բյուջեի համեմատ կատարվել են 100%-ով, ճշգրտված բյուջեի համեմատ կատարվել են 93%-ով, ինչը բավականին լավ ցուցանիշ է։ Վարկավորման ՈՎԿ-ների խաղադրույքների մասին տիկին Կյուրեղանը խոսեց, շատ կարևոր հարց է։ Վաղը կարծում եմ, եթե մենք հասցնենք, կքննարկվի բուկմեկերական ընկերությունների գովազդի մասին օրենքի երկրորդ ընթերցումը, որը որոշ չափով այդ խնդիրը կլուծի, եւ նաեւ առաջիկայում կլինեն մի շարք խիստ միջոցառումներ, որոնք խիստ կսահմանափակեն խաղադրույքներ կատարելու հնարավորությունը Հայաստանում, ու հույս ունեմ, եթե դուք իրոք այդ խնդրով շահագրգիռեք, վաղը գովազդի մասին օրենքին կողմ կքվիարկեք եւ մեր հետագա քայլերին նույնպես կաջակցեք։ Պարոն Օհանյանը խոսում էր դրամավարկային քաղաքականության համաժեքության մասին սոցիալական խնդիրներից։ Ըստ էության, դրամավարկային քաղաքականությունը, որը կենտրոնական բանկը իրականացնում է, այսինքն գների եւ ֆինանսական կայունության ապահովումը, հենց սոցիալական խնդիրների համար է արվում, որտեղ այդ գների կտրուկ տատանումներն ու գնաճը հարվածում են սոցիալական խմբերին։ Ուղղակի այստեղ պետք է բալանսը ճիշտ գտնել ու այնպես այդ քաղաքականությունը իրականացնել, որ ինքը մեր տնտեսական աճը չտուգանի, այսպես ասենք։ Եվ վերջապես մի արտահայտություն է, որ մենք բերում ենք լուծումներ, դուք չեք ընդունում, մենք բերում ենք նվազագույն աշխատավարձն ենք ուզում բարձրացնենք, թոշակն ենք ուզում բարձրացնենք, ուզում ենք կապել սպառողական զամբյուղի հետ, պատրաստի լուծումներ են, դուք չեք ընդունում։ Այս մեղադրանքը այնքան իրականությունից կտրված է, որ ինձ թվում է դրան արձագանքելու կարիք չկա, բայց ստիպված ենք եւս մեկ անգամ արձագանքել։ Ախ, այդ լուծումը դուք չեք գտել, այդ լուծումը մենք գտել ենք ու գրել ենք մեր նախընտրական ծրագրում, ու երեք աշկովս մի հետաքրքիր նկար ընկավ, ձեր գործընկերները շատ ուշադրությամբ կարդում էին մեր կառավարության ծրագիրը, եւ երևի շատ լուծումներ հենց այդտեղից էլ վերցնում եք։ Ուղղակի, որ ասում եք, բայց եթե կառավարության ծրագրում նշել եք ու համարում եք, որ այդ նշաձողը շատ բարձր ու դժվար իրականանալի, ինչու եք նշում։ Որովհետև մենք կառավարության ծրագիրը կազմել ենք 5 տարվա համար, 2021-2026 թվականների համար, եւ բերել միանգամից դա անել, դա մեզ ավելի շատ վնաս կտա, քան օգուտ։ Դուք դա շատ լավ գիտեք, ու շատ լավ գիտեք այն հնարավորությունները, որ այս պահին կան։ Ուղղակի դուք նաեւ շատ լավ գիտեք, որ հասարակության մի զգալի մաս ամբողջ խորությամբ այդ խնդիրները չի պատկերացնում։ Եվ եթե դուք վեր եք կենում, ասում եք, այսօր եկեք թոշակը դարձնենք 70,000 դրամ, նվազագույն աշխատավարձը դարձնենք 100,000 դրամ, ու մենք ասում ենք, ոչ, հարգելի ժողովուրդ, հիմա դրա ժամանակը չի, դուք շատ լավ գիտեք, որ մարդկանց մի զգալի մաս ասել է, տեսեք, լավ բան էին ուզում անային, չեն թույլ տալիս, բայց դրան մի տրամաբանական պատասխան է կա, ինչու, ասենք, ինչու պետք է մարդը հավատա, որ դուք մարդկանց սոցիալական խնդիրների մասին ավելի շատ եք մտածում, քան մենք, որն է դրա պարզ պատճառը, չկա այդպիսի պատճառ, այնպես որ հարգելի բարեկամներ, մենք մեր կառավարության ծրագրով մեր առաջ դրած խնդիրները կատարելու ենք, համբերատար աշխատելու ենք, եթե կառուցողական կաշխատեք, փորձեք օգնել, շատ ավելի լավ կլինի, իսկ այդ կառուցողական աշխատանքի մասը կազմում նաև նման տիպի քննարկումները ըստ առարկայի բովանդակային առաջ տանելը ու իրոք կարևոր հարցեր բարձրացնել։ Ես շատ ուրախ կներել եմ կրկնում, եթե դուք մասնագիտորեն նեղը գցեիք մեր տեխնացուին, բայց դուք խոսեցիք ամեն ինչի մասին, բացի քննարկող թեմայից, ինչը նշանակում է, որ մենք այստեղ մեր գործը այդքան լավ չենք անում, բայց ուրիշի աչքի փուշը տեսնում ենք։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, պարոն Թունյան։